Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ հանձնաժողովի աշխատանքներին ներգրավելու համար։ Ես հանձնաժողովի թերևս ամենաերիտասարդ անդամն եմ և մեծ պատիվ է նման փորձառու և հեղինակավոր մասնագետների հետ ընդգրկված լինել նույն հանձնաժողովում, որի հիմնական նպատակը քաղաքական հետապնդումների ենթարկվող անձանց իրավունքների համար մղվող պայքարն է։ Այսօր թերևս արդիական է այդ հարցը, քանի որ Հայաստանում բռնաճնշումները հասել են աննախադեպ մակարդակի և նման հանձնաժողովի գոյությունը ինքնին կարող է նպաստել այդ բռնաճնշումների թուլացմանը։ Ինքս փաստաբանական գործունեություն ծավալելիս բազմաթիվ դեպքերի եմ առնչվել, բազմաթիվ խախտումներ եմ արձանագրել, որոնք տեղի ունեցել ընտրական պրոցեսների ընթացքում կամ ոչ ընտրական պրոցեսների ընթացքում քաղաքական խմբերի, քաղաքական անհատների հետ առնչվող։ Ինքս երեք համայնքային ընտրության և մեկ ԱԺ ընտրության ներգրաված եմ եղել իրավական մասով և արձանագրել եմ, որ սկսած Երևանի ավագանու ընտրություններից այդ խախտումները գնալով ավելի են ուժգնացել և այդ բռնաճնշումները հասել են աննախադեպ մակարդակի։ Թերևս Երևանի ավագանու ընտրության ժամանակ զգացվում էր այդ վարչական ռեսուրսի չարաշահման խախտումների դրվագները և ընդհուպ քարոզարշավի վերջի օրը իշխող ուժի առաջնորդը սպառնալիքներ էր հնչեցրել ընդդիմադիր թեկնածուների հասցեին, բայց իրավապահ մարմինները որևէ արձագանք չէին տվել դրան։ Դրան հաջորդեցին արդեն Գյումրու ավագանու ընտրությունները, որի վերջի օրին արդեն ընդդիմադիր քաղաքական ուժերի գրասենյակներում խուզարկություններ էին իրականացվել, ձերբակալություններ էին տեղի ունեցել և այդ ամեն ինչի հիմքում դրվել էր օպերատիվ տեղեկատվություն ասվածը։ Իշխանությունները շատ են սիրում ամեն ապօրինության տակ այդ օպերատիվ տեղեկատվությունը ներկայացնել, որը իրականում գոյություն չունի, ուղղակի նախատեսված է տարբեր ապօրինի գործողություններ իրականացնելու համար, գաղտնալսումներ, ձայնագրություններ, խուզարկություններ, ձերբակալություններ, կալանքներ, առնվազն գոնե վարույթի նախաձեռնումներ։ Դրան հաջորդեցին արդեն Վաղարշապատի ընտրություններում տեղի ունեցած խախտումները, որի ընթացքում բազմաթիվ նախկին գյուղապետեր էին մասնակցում, որոնց նկատմամբ անմիջապես ընտրություններից հետո սկսվեցին բռնաճնշումներ, քաղաքական հետապնդումներ հարուցվեցին, 2000-ական թվականներին տեղի ունեցած ինչ-որ իրադարձությունների վերաբերյալ, որոնց վաղեմության ժամկետը վաղուց անցել էր, և եթե այդ գյուղապետերը չմասնակցեին, այդ նախկին գյուղապետերը չմասնակցեին ընտրությանը, իրավապահ մարմինները, քննչական մարմինները երբևէ չէին էլ հիշի վերջիններիս գոյության մասին, և այդ հետապնդումները առ այսօր շարունակվում են վերջիններիս հանդեպ, և արդեն ԱԺ ընտրությունների ընթացքում այս բռնաճնշումները հասան աննախադեպ մակարդակի, ապօրինությունները, այդ գաղտնալսումները նորից հարյուրավոր մարդկանց նկատմամբ առանց հիմնավորումների, թե ինչու է գաղտնալսում, ինչպես է հայտնաբերվել տեղեկատվություն, որ այդ մարդիկ ինչ-որ հանցանք պետք է կատարեն, նույն խուզարկությունները, նույն կալանքները, նույն ձերբակալությունները։ Ինքս ուսումնասիրել եմ, թե ինչպես են ընդհանրապես անցկացվել այդ խուզարկությունները և հիմնական ոճը այդ կոշտ մեթոդների դիմելն է, երբ որ անձի բնակարան են ներխուժում առանց որևէ որոշում ներկայացնելու, ներխուժում են, արգելում են որևէ գործողություն իրականացնել, մասնավորապես ձայնագրել, տեսանկարահանել այդ գործընթացը, որից հետո կատարում են խուզարկություն, ընթացքում էլ փաստաթուղթը տալիս են, ասում են ծանոթացեք, որից հետո, ոչ բոլոր դեպքերում իհարկե, բայց շատ հաճախ հարցաքննության են կանչում անձանց, առանց ողջամիտ ժամանակ տալու փաստաբան գտնելու համար, որտեվ լինում են դեպքեր, երբ որ վաղ առավոտյան, ի դեպ նշեմ, որ այս վաղ առավոտյան խուզարկությունները իշխանությունների սիրելի գործելաոճն է, շոկ են ենթարկում մարդկանց, անսպասելի գալով, միանգամից բնակարան ներխուժելով ու ողջամիտ ժամկետ չեն տրամադրում փաստաբան գտնելու և հրավիրում են քննչական բաժին և սպառնում, եթե չգան, իրենց չի հետաքրքրում փաստաբանով կգան, թե ում հետ կգան, եթե չգան, իրենց բերման կենթարկեն։ Նաև փաստաբանների հետ առնչվող բազմաթիվ խնդիրներից է, հայտնի խնդիրներից է, երբ որ օրինակ ձերբակալված անձի մոտ փաստաբանին թույլ չեն տալիս մուտք գործել, անձի համար ապահովել են հիմնական, սահմանադրությամբ ամրագրված հիմնական իրավունքներից մեկը, իրավաբանական օգնություն ստանալու իրավունքը։ Ես այս խախտումների մասին կարող եմ, չգիտեմ, օրերով, շաբաթներով խոսել, բազմաթիվ են այդ բռնաճնշումները և մեր հիմնական նպատակը պետք է լինի այս բռնաճնշումների մասով միջազգային և հանրային արձագանքի հասնելը, հակառակ դեպքում մենք մոտենում ենք անդառնալության կետի։ Շնորհակալություն։